ընկերներ, որ ոնց ադրբեջանը դիտարկում է որպես դիվերսանտներ։ Քնարկվում են սցենարներ, որ հնարավոր է փոփոխություն կամ չգիտեմ գեների փոխանակման հնարավորություն՝ տար այս ամենին, ինչը ադրբեջանը չվարանեց, որ կարող էր մեր տղաներին ղծաբերթից դիտարկել որպես դիվերսանտներ ուտանել են կոմ։ Ոչ մի բանակցություն տեղի չունեցավ, իսկ ինքնորս էլ էլի շառնակում են բանակցություններ, փոփոխություն չկա։ Այս ամենին, երբ որ դնում ենք эсպես <m> հա իրար կողքին էս փաստական հանգամանքներն ու այն ինչ ունենք հիմա արդյոք էս սցենարով գնալը հիմա իսկապես լավագույն լուծումն է դուք դիտարկում այս սցենարը խաղաղ բանակցությունների կամ խաղաղ ճանապարով խնդիրը հանգուցալու սցենարը եթե լավագույն լուծումը չէ ապա հաջորդ լուծումը դա պատերազմի սցենարն է Այսինքն դուք հիմա ի՞նչ եք առաջարկում՝ առանց բանակցություններով փորձել հերացնել ադրբեջանական այդ զորքին, միанկամից պատերազմել եւ պատերազմել հայաստանի տարածքում եւ այդ պատերազմը բնականաբար չի ավարտվելու այդ 250 հոկուն ոչնչացնելով։ Պարզա չէ որ հայկական կողմը կարող է այդ 250 հոկուն ակնթարթներում ոչնչացնել։ Հարցը հետեւյալն է՝ ինչ չէ լինելու դրանից հետո։ եւ հետեւաբար ռազմավարական, մարտավարական տեսանկյունից եւ Պետական կառավարման տեսանկյունից պետքա բոլոր գործողությունների հետևանքները հաշվարկել։ Հիմա եթե խաղաղ ճանապարհով խնդիրը չլուծվի, այդ տարբերակը, որը դու որ դու, դու կակնարկում եք, դա բնականաբար կայև սեղանի վրա է, բայց որն է դրա հետևանքը։ Աrcյոք դրա հետևանքը բարենպաստ հետևանք է։ Եվ եթե ես նայե այդ, այդ իմաստով եմ ասում, որ մենք հիմա այս խնդիրը որևէ ձևով չպետք է ներքահաղակական շահարկման կամ քաղաքական պայքարի թեմա դարձնենք, որովհետև կրկնում եմ, եթե մենք նախա պատերազմական իրավիճակում ենք, այդ պատերազմը բոլորիս պատերազմն է լի դառնալու։ Հիմա ոնց էր սեպտեմբերի 27-ից սկսած ամողջ ազգով համախմբված ենք, չէ՞։ Հիմա ի՞նչ տարբերություն դեռ չենք կրակել, բայց ելի մեր տարածքային ամողջականության, մեր ինքնիշխանության նկատմամբ ոտընձգությունը տեղի ունեցել։ Հիմա մենք միասնական ենք այս խնդրի դեմ, թե՞ միասնական չենք ի իմ իմ պատկերացումը սա է որ պետք է լինենք միասնական այլ բանա որ արցունավը արցունավը չի կներեքա երևի արցունավը դել չի բայց ուրիշ բան ձեզ ասեմ սա այն հայաստանն է իշխի մինչև սեպտեմբերի 27-ի սա ուրիշ հայաստանն է պատերա հետ պատերազմյան հայաստանն է որը չեմ այսօր այդ բառը օգտագործում ունեք այդ պատերազմը տանուն ենք տվել հիմա կարող է մինչև սեպտեմբերի 27-ի հայաստաններին այդ բաները այդ 255 հոգին չհասնեին դեր հասնել բոլորը խփվեին նոր իրողություններ են, նոր իրավիճակ է։ Իսկ բան առուքի ամեն ինչը, որով լավագույն լծումը ինձ համար կլինես գերեվարել այդ 250 հոգուն եւ փոխանակել են եղած գերիների հետ։ Դա ամենալավագույն լծումն է։ Այդ մեզ սամանը հաթելեն հալուցել քրյական գործ, քրյական գործով ներգրավել, հետո քանի որ իրենք պանջելու են, որ նրանք ռազմական, այսինքն պատերազմի բանտարկյալներ են, հա, փոխանակել, փոխանակել իրենց։ Իրենց մոտ ծาวուխ մեր, հայ Ա, ռազմագերիների հետ։ Դա ամենալավագույն ուժն է, կարծում եմ։ Պան Մարուկյան, իսկ առավարության ներկայացուցիչների հետ հանդիպելու կամ որոշակի իրավիճակին ավելի խորությամ ծանոթանալու փորձ արվել է եւ, և ուղղキス ուཐ հասկանալու համար դուք իրականացրել եք այդ քայլերը թե ոչ եւ կա կառավարությունից արձագանք կամ դեպի ձեզ մյուս խորթարնական ուժերին եւս հասկանալու համար թե ինչպիսի իրավիճակ եք քննարկումներ տանելու ասպես ասեմ խորթարնական մեր խոհակներով մենք տեղեկատվություն ստանում ենք ունեմ դրա հիմն առայի իմ ասում որ դեռ եւս շառնակվում են բանակցությունները

քան որ փորձել ինչ որ մի բանով նայ օգնել։ Պարոն Մարուկյան, ընդհանացող բանկացությունների վերաբերյալ խորթանական անդիմությանը որևէ բան հայտնում են դրանց ընթացքի մասին, ձեզ ինչ է հայտնի, ինչ ակնկալիքներն եք արդյունք։ Ահա, այդ հարցից խոսեցիք։ Ինչ-ասածիոր խորթանական խմբակցությունները չեն հավիրել ավանդական խորթի նիստին, բայց տեղեկատվություն ստանում ենք ունենք տեղեկատվություն բանկացությունների մասին, ասեցի, որ դերևս արդյունք չկա, բայց հույս կա որ կլինի։ Այսինքն բոլոր այդ միջազգային խողովակների ունիմ ունեցած ինֆորմացիան այնպեսին է որ բոլորը ասում որ ադրբեջանական զորքերը պետք է յետքաժվեն։ Այսինքն միջազգային արձագանքը բավականին միանշանակ է, չեն ասում որ այ քարտեսկա վիճելի, ասում են զորքերը պետք է յետքաժվեն։ Մեկ ճիշտ հա Գիտեք, հապկից спаսերիկները թղթի վրա գրված են, կառնադրությամբ նշված են, թե հոդ որ հոդվածով, որ դիմում ես, ինչ պրոտոկոլ է սկսում գործել, կարողիկ նայել հիմա դաի մեծ բան է, երկար բան է, այն չէ։ Այսինքն պետք է այնտեղ քարտուղարությունում սկսվի process, գումարվի բննախարարների քննարկում, դա կարող է նաև on-line լինել, որից հետո որոշվի գործողությունները։